Բարև ձեզ։ Առաջին եթերում դուք դիտում եք գլխավոր թողարկումը։ Այս թողարկման կարևոր թեմաներ. Բանակի մատակարարման խնդիրներն օրակարգում, հարաբերության նախագահ, զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատարն այսօր պաշտպանության նախարարությունում հրավիրել է խորհրդակցություն գլխավոր շտաբի, կենտրոնական ապարատի և զորամիավորումների հրամանատարների մասնակցության։ Այս Երաբլուր, այսօր Գուրգեն Մարկարյանի ծննդյան օրն է, այսպան կդառնար 34 տարեկան։ Մարտասպանի արտահանձնումը դատապարտում է քրիստոնեական միության պապական խորհրդի նախագահը, Հայաստանում է նորին սրբություն կարդինալ Կուրտ Կոխը։ Կոմպրոմատների պատերազմ Վրաստանում, խորհրդարանական ընտրությունների շեմին իշխանությունը հրապարակել է վարկաբեկող նյութեր ընդդիմության խոհանոցից։ Ազգային ավիափոխադրողը չի երկում վաճառքի մասին լուրերը, ով կդառնա Արմավիայի նոր սեփականատերը։ Հիշենք 1869 թվականի Սևակյան բանաստեղծական հրաշալի բնութագրումը, այսօր Կոմիտասի ծննդյան օրն է։ Հարաբերության նախագահ, զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատար Սերժ Սարգսյանն այսօր պաշտպանության նախարարությունում հրավիրել է խորհրդակցություն գլխավոր շտաբի, կենտրոնական ապարատի, զորամիավորումների և հրամանատարների մասնակցությամբ։ Նախագահի վերահսկողական ծառայության ղեկավարը զեկուցել է նախարարության կարիքների համար իրականացվող գնումների գործընթացի իրականացման վերաբերյալ ծառայության ուսումնասիրության հիմնական արդյունքներն ու եզրակացությունները։ Նախագահն անթույլատրելի է համարել գնումների գործընթացում պետության սուղ միջոցների և զինվորների հաշվին թույլ տրվող չարաշահումները և խստորեն քննադատել այդպիսի մոտեցում ցուցաբերող անձանց։ Պաշտպանական գերատեսչությունում Հանրապետության նախագահի հրավիրած խորհրդակցությունը նվիրված էր Պաշտպանության նախարարության կարիքների համար իրականացվող գնումների գործընթացին։ Նախագահի վերահսկողական ծառայությունն ուսումնասիրել է գործընթացն ու եզրակացրել մրցութային փաթեթներում բազմաթիվ են դեպքերը, երբ մրցույթներին մասնակցում են գրեթե նույն անձինք, ընդ որում կան դեպքեր, երբ գործում են ունիվերսալ կազմակերպություններ, իրականացնելով և սննդամթերքի և ավտոպահեստամասերի և առելիքակսուքային նյութերի մատակարարման նաև շինարարության աշխատանքներ։ Վերջին երկու տարվա վերլուծությունը ցույց է տալիս, որ այդ կազմակերպությունը կերպությունների կազմը գրեթե չի փոփոխվում։ Ծառայության ուսումնասիրությամբ պարզվել են մի շարք հանգամանքներ, որոնց ազդեցությունը մրցակցային միջավայրի ձևավորման և մրցույթների թափանցիկության վրա ևս նկատելի է։ Ուզում եմ, որպեսզի մենք այսօր քննարկենք երեք հիմնական հարց։ Առաջին՝ գնումների թափանցիկություն, մրցակցային դաշտի ապահովում, երկրորդ խնդիրը՝ գնային քաղաքականություն, և երրորդ՝ այն ձեռնարկությունների գործնեության հետ կապված հարցեր, որոնք այս թե այն կերպ փոխկապակցված են պաշտպանության նախարարության պաշտոնատար անձանց հետ։ Նախագահի վերահսկողական ծառայության աշխատանքային խումբը ընտրանքային կարգով ուսումնասիրել է գերատեսչության 2012-ի կարիքների համար ձեռք բերված որոշ ապրանքների գնման պայմանագրերն ու դրանց հիման վրա կնքված համաձայնագրերը։ Ընդգծվել է, որ Հանրապետության նախագահի հանձնարարությամբ նախարարության կողմից ապրանքների ձեռք բերման շուկայական գների վերաբերյալ երկրի ղեկավարի վերահսկողական ծառայության 2011-ի ուսումնասիրությունների արդյունքում վիճակն անհամեմատ շտկվել է, և մատակարարված ապրանքների արժեքը հիմնականում համապատասխանում է մեծածախ շուկայում նմանատիպ ապրանքների համար առաջարկվող արժեքին։ Այնուհանդերձ, ըստ եզրակացության, որոշ ապրանքներ հնարավոր է ձեռք բերել ավելի ցածր գներով։ Աշխատանքային խումբը նաև նկատել է, ռիսկային կարող են լինել ոչ միայն ապրանքների բարձր գները, այլև դրանց փաստացի քանակներն ու որակը։ Ես չեմ ասում, որ պաշտպանության նախարարությունում իրավիճակը ավելի վատ է, քան մնացած ոլորտներում, բայց դա ինձ չի բավարարում։ Մենք պաշտպանության նախարարությունում պետք է հասնենք այդ հարցերի կատարելության։ Եվ վատ է, հասկանում եք, երբ որ ես չեմ տեսնում պաշտպանության ներսում մի այդպիսի կատաղի պայքար պտելն այդպիսի մարդկանց դեմ։ Հաջորդ խնդիրը վերաբերում է մրցույթներում հաղթող ճանաչված և պաշտպանության նախարարության հետ պայմանագրեր կնքած այն ընկերություններին, որոնք փոխկապակցված են որոշակի անձանց։ Նախագահն անթույլատրելի է համարել գնումների գործընթացում պետության սուղ միջոցների և զինվորների հաշվին թույլ տրվող չարաշահումները, խստորեն քննադատելով այդպիսի մոտեցում ցուցաբերող անձանց։ Պատկերացնում ես, դու գումարտակի հրամանատար լինես, մեկ էլ լսես, որ գլխավոր շտաբի պետի տեղակալը $200,000 պարտք է վերցրել մատակարարից։ Եվ ինչ կմտածես։ Չես մտածի, որ այդ 200,000-ի մի մասը գնացել է գլխավոր շտաբի պետի, մի մասը պաշտպանության նախարարի, մի մասն էլ նախագահային։ Բա ինչ, այդ մարդը ինչ պետք է մտածի։ Ինչ է նշանակում, մատակարարից պարտք են վերցնում մեզ գումարներ։
Խորհրդակցության ավարտին պաշտպանության նախարարը վստահեցրեց նախագահի հանձնարարության համաձայն առավել կհստացնեն հսկողությունը ներկայացված գործընթացի բոլոր փուլերի՝ մրցույթների կազմակերպման և գնագոյացման, ձեռքբերված ապրանքների մատակարարման ու ընդունման հանձնման ուղղությամբ։ Սեյրան Օհանյանը նշեց, աշխատելու են ուշադրություն դարձնել ամեն մանրուքի վրա, ամեն ինչ կանեն, որպեսզի գերատեսչությունն օրինակելի լինի գնումների գործընթացում։ Մարտական պատրաստվածության ու սպառազինության վերաբերյալ հարցերը Հանրապետության նախագահ, Հայաստանի զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատար Սերժ Սարգսյանը, պաշտպանության նախարարի գլխավոր շտաբի պետի և նրանց տեղակալների հետ քննարկել է առանձին խորհրդակցությունից հետո։ Մայա Խաչատրյան, Առաջին լրատվական։ Միացյալ Նահանգներում է Հայաստանի արտգործնախարարը։ Էդվարդ Նալբանդյանը ելույթ է ունեցել Լոս Անջելեսի համաշխարհային հիմնախնդիրների խորհուրդ քաղաքացիական կենտրոնում։ Հայաստանի արտաքին գերատեսչության ղեկավարը անդրադարձել է մեր երկրի արտաքին քաղաքականության հիմնական ուղղություններին, այդ թվում հայ-ամերիկյան հարաբերություններին, Հարավային Կովկասի տարածաշրջանային խնդիրներին։ Հայաստանը վարում է բազմավեկտոր արտաքին քաղաքականություն, ասել է Նալբանդյանը, ամփոփելով ելույթը ամերիկյան հեղինակավոր կենտրոնում։ Լոս Անջելես կատարած աշխատանքային այցի ընթացքում արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը հյուրընկալվեց համաշխարհային հիմնախնդիրների խորհրդին։ Քաղաքագիտական այս կենտրոնն ունի պատկառելի տարիք, գործում է 1918 թվականից և Ամերիկայի 40 նահանգներում իր շուրջն է հավաքում անկախվելու ծաբանների, քաղաքագետների և քննարկում միջազգային հարցեր տարբեր երկրների գործիչների, առաջնորդների և վերլուծաբանների հետ։ Էդվարդ Նալբանդյանի խորհուրդը սպասում էր առաջին ձեռքից տեղեկանալու տարածաշրջանն անհանգիստ պահող խնդիրների, հարցախյան հիմնախնդրի կարգավորման գործընթացի մարամասներին վերջին իրադարձությունների լույսի ներքո։ Նախարարն իր ելույթում ներկայացրեց նաև տարածաշրջանային խնդիրների լուծման ուղղությամբ մեր երկրի ձեռնարկած քայլերը։ Հայաստանը վարում է բազմավեկտոր արտաքին քաղաքականություն արևելքի և արևմուտքի, հյուսիսի և հարավի երկրների հետ, մեր հարաբերությունների խորացումն ու գործակցության ոլորտների բազմազանեցումը մեր արտաքին քաղաքականության կարևոր նպատակներից են։ Գործընկերների հետ հարաբերությունները կառուցելիս մենք առաջնորդվում ենք փոխադարձ վստահության, բարի կամքի և միմյանց շահերի հարգանքի սկզբունքներով։ Այդ մոտեցումներն են Ռուսաստանի հետ ռազմավարական հարաբերության, Միացյալ Նահանգների հետ սերտ բարեկամական գործընկերության, Եվրամիության հետ ակտիվ փոխգործակցության և բազմաթիվ երկրների հետ ամուր կապերի հիմքում։ Էդվարդ Նալբանդյանը նշեց, որ այս տարի լրանում է Հայաստանի և Միացյալ Նահանգների միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 20-րդ տարեդարձը։ Մեր երկրների միջև փոխվստահությունը բարեկամական գործընկերության ընդլայնման լավագույն հիմնասյուներից է, ասաց արտգործնախարարը։ Նա հանգամանալից ներկայացրեց նաև արցախյան խնդրի կարգավորման բանակցային գործընթացի ներկայվիճակը, ընդգծեց միջազգային հանրության դիրքորոշման հետ համընկնող Հայաստանի մոտեցումը հիմնախնդիրը լուծել միայն խաղաղ ճանապարհով։ Ադրբեջանը շարունակ վտանգում է տարածաշրջանային կայունությունը, ուշք կիրառելու իր սպառնալիքներով, ռազմատենչ հայտարարություններով, ռազմական բյուջեի բազմակի ավելացմամբ, շփման գծում սադրանքներով, հրադադարի խախտումներով, հայկական պատմական և մշակութային ժառանգության նկատմամբ վանդալիզմի պարբերական դրսևորումներով, Լեռնային Ղարաբաղի Հայաստանի և ընդհանրապես հայերի նկատմամբ ատելություն քարոզելով։ Չնայած երանախականների վերջին 4 տարիների ջանքերին անհնար է եղել բեկում արձանագրել հիմնախնդրի կարգավորման գործում, քանի որ ադրբեջանական կողմը մեկը մյուսի հետևից մերժել է միջնորդների ներկայացրած բոլոր առաջարկները։ Ադրբեջանը ոչ միայն արհամարում է միջազգային հանրության հորդորները, այլև մշտապես նոր քայլեր է ձեռնարկում, որոնք կոպտորեն ոտնահարում են քաղաքակիրթ աշխարհի արժեքները։ Նման վերջին դրսևորումներ մարդասպան Սաֆարովին ազատ արձակելն ու հերոսացնելը, որը շոկ առաջացրեց միջազգային հանրության մոտ։ Միջազգային հանրության արձագանքը այս խայտառակայլին միաձայն էր Բաքվի կողմից կատարվածի խիստ դատապարտում։ Հայաստանի արտգործնախարարի հետ հանդիպման էին եկել Լոս Անջելեսում հավատարմագրված դիվանագետներ, քաղաքագետներ, լրագրողներ, ՊԵ դեպարտամենտի ներկայացուցիչներ։ Ելույթից հետո Էդվարդ Նալբանդյանը պատասխանեց նրանց հարցերին։ Շատ հետաքրքիր հանդիպում կայացավ Հայաստանի արտգործնախարարի հետ։ Պարոն Նալբանդյանը խոսեց մեր լսարանին հուզող խնդիրների մասին, դա էր վկայում դահլիճի արձագանքը։ Համաշխարհային հիմնախնդիրների խորհուրդն իբրև անկողնակալ կառույց ներկայացնում է Միացյալ Նահանգներին հուզող միջազգային խնդիրների բոլոր կողմերը։ Այս երեկո կարծում եմ մեր լսարանին մատուցվեցին Հարավկովկասյան տարածաշրջանի վիճակն ու Հայաստանի դիրքորոշումները բավականին հիմնավոր և հանգամանալից։ Հետաքրքիր էր լսել փորձառու դիվանագետի, ով գործ ունի տարածաշրջանային բարդ խնդիրների հետ։ Հանդիպումը լույս սփռեց մի շարք հարցերի տարածաշրջանում լարվածության մեծացման պատճառների և Հայաստանի դիրքորոշումների վրա։ Լոս Անջելես կատարած այցի ընթացքում Էդվարդ Նալբանդյանը Հայաստանի գլխավոր հյուպատոսությունում հանդիպեց Միացյալ Նահանգների արևմտյան ափի հայկական կառույցների ներկայացուցիչների հետ։ Արտգործնախարարը հանգամանալից ներկայացրեց Հայաստանի արտաքին քաղաքականության առաջնահերթությունները, միջազգային և տարածաշրջանային խնդիրների վերաբերյալ մեր երկրի մոտեցումները և Սփյուռքի հետ գործակցությունն ամրապնդելուն ուղղված քայլերը։ Լոս Անջելեսից Հայաստանի արտգործնախարարը մեկնեց Նյու Յորք, մասնակցելու ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 67-րդ նստաշրջանի աշխատանքին։
Լիլիթ Ցետրագյան, Կարեն Գրիգորյան, Արաջին լրատվական Միացյալ Նահանգներ։ Ungariei Artakin Gorțeli Naharuțiună, Divanagitakan Nota EHL Hayastani Art Gorț Naharuțiun, Vorov Ungarakan Koma Shagar Gorțiune, Aitnum Datares Nelum, Erhan Rabeuțian Komet, Simia Komani Karkov, Divanagitakan Arabeuțiunerii Arkahum, Aranț Nahapaiman Neri. Este Ungariei Kararuțian Kaiki, Ait Pasta Tum, Masnora Pesa Svace, Mejberume. Ungariei Artakin Gorțeli Naharuțiun, Irvog Jun, Erhum Hayastani Artakin Gorțeli Naharuțiană, Ievțan Kuțiun Aitnum, Ungariei Kararuțian Shagar Gorțiune, Aitnel, Datares Nelu, Hayastani Komet, Divanagitakan Հարաբերությունների միակողմանի կասեցումը առանց նախապայմանների։ Հունգարիայի արտգործնախարարությունն օգտվում է սույն առիթից Հայաստանի արտգործնախարարությանը վերահաստատել իր մեծագույն հարգանքը՝ մեջբերման ավարտը։ Բուդապեշտը նշում է, որ այս դիվանագիտական նոտան պաշտոնական պատասխանն է այն հայտարարությանը, որով օգոստոսի 31-ին Հայաստանի Հանրապետությունը ծանոթացել էր Հունգարիայի դիվանագիտական կապերը կասեցնելու մասին։ Հայաստանը Հունգարիայի հետ հարաբերությունները կասեցրել էր հայ սպա Գուրգեն Մարկարյանին սպանելու համար ցմա ազատազրկման դատապարտված մարդասպանին, Ադրբեջանին արտահանձնելու համար, չնայած Հունգարիայի ամենաբարձր մակարդակով նման քայլը բացառող բազմակի հավաստիացումներին։ Պաշտոնական Երևանը շեշտել էր նաև, որ Բուդապեշտը քաջ գիտակցում էր, որ Սաֆարովը պատիժը չի շարունակելու կրել հայրենիքում, քանի որ սպանության առաջին իսկ օրից հերոսացվել էր։ Իսկ Գուրգեն Մարկարյանն այսօր կդառնար 34 տարեկան։ Գուրգենը ծնվել է 1978 թվականին Երևանում, Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանում բակալավրի աստիճան ստանալուց հետո զորակոչվում է բանակ։ Զինվորական ծառայությունն ավարտելուց հետո մնում է զինվաճուժերում և ստանում սպայական աստիճան։ 2004 թվականի փետրվարին Գուրգենը Բուդապեշտում մասնակցում էր ՆԱՏՕ-ի գործընկերության անուն խաղաղության ուսումնական ծրագրին։ Փետրվարի լույս 19-ի գիշերը նույն ծրագրին մասնակցող ադրբեջանցի սպա Ռամիլ Սաֆարովը քնած ժամանակ Մարկարյանին սպանել է, հասցնելով կացնի 16 հարված։ Բուդապեշտի դատարանը, որի նիստերին մասնակցել են նաև Հայաստանի պաշտպանության նախարարության ներկայացուցիչները, ցմա բանտարկության է դատապարտում Սաֆարովին, առանց 25 տարի ներման իրավունքի։ Սակայն 8 տարի բանտում անցկացնելուց հետո մարդասպանը արտահանձնվում է Ադրբեջանին։ Նույն օրը այդ երկրի նախագահի հրամանագրով ներման արժանանում, ստանում միանգամից մայորի կոչում, 8 տարվա աշխատավարձ, այլ պատիվներ։ Հունգարիայի և Ադրբեջանի այս քայլերը միամուր դատապարտման է արժանացնում ամբողջ միջազգային հանրությունը։ Դատապարտող ու պարզաբանումներ պահանջող հայտարարություններ են հնչեցնում Միացյալ Նահանգները, Ռուսաստանը, Եվրոպական ընտանիքի բարձրագույն օրենսդիր մարմինը, բազմաթիվ պետություններ, միջազգային մամուլի առաջատար պարբերականներ։ Աշխարհով մեկ հայությունը բողոքի ցույցեր է կազմակերպում, ինչպես Հունգարիայի, այնպես էլ Ադրբեջանի դիվանագիտական առաքելությունների առաջ։ Ցույցեր են կազմակերպում Վաշինգտոնում ու Մոսկվայում, Նյու Յորքում ու Սանկտ Պետերբուրգում, Փարիզում ու Թբիլիսիում, Բուդապեշտում և Վարշավայում, աշխարհի շատ այլ քաղաքներում։